Բարև ընկերներ ջան։ Ընկերներիցս ոմանք դժգոհություն արտահայտեցին, որ այսպես ասած այդ նասկ ու կուլպայի թեման, այդ հայտնի ոչնչությունը, այդ դա շատ ցածր թեմա է, շատ, որ ասում են, նիժե պլինտուսը, և չարժեր դրան այդքան արձագանք տալ։ Այո, համաձայն եմ։ Ասում են, խելացի մարդը երբեք նման ոչնչությունների մասին չեր խոսա, չի խոսա։ Արտաքուստ, մակերեսորեն, ճիշտ արտահայտություն է նայում ես։ Գրագետ զարգացած մարդը նման ոչնչությանը չի անդրադառնա։ Բայց մի քիչ ավելի խելացի մարդիկ գիտեն, որ երբեք, միասա երբեք։ Ինչու՞, հիմա կասեմ։ Տեսեք, այդ երիտասարդ բերանս չի բռնում ասեմ, բայց լավ, այդ երիտասարդ է, այդ ոչիլը ինչ որ ոչլային մակարդակի արտահայտություն է անում, նրա անձը հետաքրքիր չէ, նրա պես հարյուրավոր, հազարավոր, նույնիսկ հնարավոր է տասնյակ հազարավորներ լինեն, այսինքն այդ մեկին արհամարելով կամ տեղ տալով մենք խնդիր չենք լուծում, այդ մեկի ճանապարհը փակելով կամ ճանապարհը բացելով եղանակ մեծ չի փոխվում, հարցը այստեղ արձագանքն է, հասարակության տրամադրվածությունը, ստատիստիկան, Facebook-յան, նույն այդ ստատիստիկան, Facebook-յան մեզ տալիս է ինֆորմացիա, իհարկե դա աղճատված ինֆորմացիա է, ինչու, որովհետև մարդիկ հավանում են, հավանում, կիսվում, մի խոսքով իրենց համաձայնությունը համաձայնում հայտնում են, հաճախ պահի ազդեցության տակ, երկար չմտածված, հաճախ մարդկային գործոնները կա, էլի ցածր մակարդակի, բայց էլի գոյություն ունի, դրան գոյությունը մենք չեն կարող այդ փաստի այդ հաշվի չնստել, օրինակ, էն ինձի լայք դրեց, այդ ես էլ իրեն տնեմ, ցածր կենցաղային շատ ճղճի մակարդակի բան է, բայց եթե կա, ուրեմն գոյություն ունի այդ փաստը, մենք այդ փաստի հետ պիտի էլի հաշվի նստենք, ու նման մանր երևույթներ, որոնք աղճատում են հստակ ինֆորմացիան, հստակ ստատիստիկան, բայց ամեն դեպքում տեսեք, այդ լակոտի վիդեոներում ես չտեսա, որ իր համերգրացի Արցախից ինչ-որ մեկը այդ լակոտին սաստեր, չտեսա։ Ես չեմ ասում, բոլոր արցախցիների դուրը եկավ այդ վիդեոն, այդ լակոտը, Դավիթ Մինասյան անուն ազգանունով, ես չեմ ասում, բոլոր արցախցիները նա կողմնակիցներ էին, բայց ինձ ինչ որ բան ասեց, որ ոչ ոք այդ լակոտին չսաստեց, պորտը տեղը չդրեց, կամ էլ այնքան քիչ են եղել սաստողները, որ չի եկել գոնե ինձ հասել, այսինքն այդ ֆորմայով ճղճին ցածր մակարդակի վիդեոն ելույթները իրենց բնույթով ցույց են տալիս այդ բաժանարար գիծը, որ կա, բացահայտում են բաժանարար գծերը։ Հիմա, քանի չեմ մոռացել պատասխանեմ այն ընկերներիս, ովքեր ասում են այդ լակոտին PR-եցիք, հարգելիներս, ձեզ հետ համաձայն եմ, էլի նախնական մակերեսորեն մակարդակով, այո, այդ անճանաչելի լակոտը PR-վեց, բայց տեսեք, մարդկանց ժամանակը անսահմանափակ չի, այսինքն մարդը ինչ որ մի թեմայի վերաբերյալ, երբ իր կարծիքն է արտահայտում, երբ լսում է կամ իր կարծիքն է այդ արտահայտում, այդ ժամանակը սահմանափակ է, մարդը ամբողջ օրը չի կարող նստել ընդդիմություն, իշխանություն բանավեճի մեջ, հոգնում է, կարող է իր կենցաղով զբաղվի, կյանքով զբաղվի, աշխատանք, չգիտեմ, գնա բնության մասին ինչ-որ մի բան նայի, այսինքն եթե մանրապճեղ լակոտները PR են հավաքում, PR-վում են, ռեյտինգ են հավաքում, նրանք իրենց հետ են թողում իրենց պես մեկ ուրիշի, օրինակ բերեմ, ենթադրենք Հոխիկյան, այն ժամանակը, որ պիտի հավանեն կամ ժխտեն Հոխիկյանին, լավ, հասարակ, ավելի հասարակ լեզով ասեմ, պաշտպանեն կամ հայհոյեն Հոխիկյանին, այս լակոտին են սկսում պաշտպանել կամ հայհոյել,
Այսինքն, երբ նա հավաքեց ինչ-որ ռեյտինգ, եկավ առաջ, նա իր հետևում թողեց Հոխիկյանին, ինչ որ մի տեղ գցեց իր Հոխիկյանի ռեյտինգը, ինքը եկավ առաջ, ու դա նորմալ պրոցես է, ու տենց իրանք փչանում են, վեր են այդ Ղարաբաղյան այդ մաֆիայի այդ լակոտները, մեկը մի քիչ ինտելեկտուալ, մեկը ավելի ցածր մակարդակի, առաջանում, ծլում, թեկուզ բացասական ռեյտինգ հավաքում են բացասական ռեյտինգ և կորում են, փչանում են մարդիկ, կամաց կամաց այդպես փչանում են, ես ուրախ չեմ, որ մարդիկ փչանում են, բայց այդ մարդիկ փչացող մարդիկ են։ Օրինակ ես հասարակ բան ասեմ, այդ Իշխան Սաղաթելյանը որ կար, ով գիտեր դրան, մտ անճանաչ կուսակցական ֆունկցիոներ էր, բերին առաջ, մղեցին առաջ, ինքը իրենից առաջ եղած մարդկանց արդեն գցեց ստվերում, ենթադրենք պիտի խոսեն, չգիտեմ, խոսքի ում անունը, ամեն Արմեն ինչաներ, Տաշնակցյան, Արմեն Ռուստամյան, ասենք Արմեն Ռուստամյանի այն ժամանակը, որ պիտի տային Արմեն Ռուստամյանին հայ հոյելու համար, կներեք էլի, տենց եմ ասում, դե մեր կենցաղն է, ուզեմ չուզեմ պիտի անդրադառնամ, այն ժամանակը, որ պիտի տրամադրեն Արմեն Ռուստամյանին հայ հոյելու բացասական ռեյտինգ տալու համար, տվեցին Իշխան Սաղաթելյանին, Արմեն Ռուստամյանը որպես ֆիգուր կորչեց, գոնե ընկալման առումով, հանրաճանաչության առումով, նույնն էս լակոտն էս, ոչիլն է, Դավիթ Մինասյան, թող փիարվի ծածկի իրենից առաջ եղած, իրենից քիչ ավելի ինտելեկտուալ ապուշների, թող ցույց տա ընդդիմության ու ընդդիմադիրների մակարդակը, նաև հասարակության, ընդդիմադիր հասարակության մակարդակը, ես չեմ ասի դա լավ երևույթ է, ոչ էլ կասեմ դա վատ երևույթ է, դա այդպես է, միակ վատ բան այդտեղ որ տեսնում եմ, բանավեճի մեջ արդեն բանավեճը իջնում է ցածր մակարդակի, բայց դա է իրականությունը, դա է, եթե մարդիկ եկել են, մտել են խորհրդարան, վայրահաչոցից բացի ոչինչ չեն ասում, ուրեմն դա այդ մակարդակն է, քննադատության մակարդակ այդ մակարդակն է, ու պիտի ծնի այդպիսի, չգիտեմ, կներ այդ քննադատության համար ժեխի կատուների, չի կարելի ինչ-որ մի բան երկար ժամանակ պահել, հենց որ ընկերներ ջան, եթե ասում եք խելացի մարդը երբեք դրան չի անդրադառնա, նախ երբեք բառիցել զգույշ եղեք, երբեք ոչ մի դեպքում, միշտ ցանկացած ժամանակ, ցանկացած դեպքում, նման արտահայտությունները դրանք սահմանային ֆունդամենտալ արտահայտություններ են, ի՞նչ առումով սահմանային, երբ դու ասում ես երբեք, դու արդեն գծում ես սահմաններ, օրինակ բոլոր կատնասունները, հա բոլոր արտահայտությունները սահմանային ֆունդամենտալ արտահայտություն է, այդ շարքում է, երբ դու ասում ես բոլոր գայլերը կատնասուններ են, դու արդեն տվեցիր գայլի սահմանում գծեցիր, դրանից այն կողմ էլ գայլ չկա, այսինքն կատնասունից այն կողմ էլ չի կարող գայլ լինել, դրանք սահմանային արտահայտություններ են, ֆունդամենտալը ի՞նչ առումով, որ դու քո ցանկացած դատողությունների մեջ կարող ես վերցնել ելակետ, որ գայլը կաթնասուն է, ուրեմն այդ երբեք, չկա մի երկիր կամ բոլոր երկրներում ցանկացած բան, ասենց այդպիսի բառեր, այդպիսի արտահայտություններ, աշխատեք քիչ անել, որտեղ նրանք սահմանային ֆունդամենտալ են ու հիմնականում փիլիսոփայության ոլորտից են, հիշում եք մի ժամանակ շատ էին ասում, չկա մի պետություն, որի պարտված ղեկավարը շարունակի պաշտոնավարել, Փաշինյանի առումով էին ասում, կամ հիմա ասում են, չկա մի երկիր, որտեղ, չգիտեմ, հանցագործները սենց լավ ապրեն, եղբայր, դու ի՞նչ գիտես, կաթե չկա, դուք այդ բոլոր երկրներին գիտեք, կամ դուք գիտեք բոլոր պարտված պատմության ընթացքում, բոլոր պարտված երկրներին, որ մի հատ էլ իմանաք պարտված պետության ղեկավար շարունակել է պաշտոնավարել, թե ոչ, շատ կլինեն այդպիսի երկրներ, բայց ես հիմա ժամանակը չեմ ծախսի, նստեմ այդպիսի օրինակներ հիշեմ, մի խոսքով այդ մանրապճեղ լակոտը եկավ ցույց տվեց շատ փախստականների, թող լինեն մեր հայրենակից, բայց փախստական է, չէ՞ թե մարդը փախնում է, լքում է իր հողը, փախստական է, աստված մի արարց է, արմավիրից փախնեմ, չգիտեմ, արագած էլի իմ Հայաստանն է, բայց դառնում է փախստական, չէ՞, մի խոսքով փախստականներից շատերի
բարյուակար նկարագիրը ցույց տվեց։ Ցավ է, ծանր է, բայց այդպես է։ Դրանք են տվիչներ են, դարչիկներ են, ոնց է համակարգիչը կամ չգիտեմ ինչ որ մի սարք տվյալները չէ ստանում, ջերմության, խոնավության, արագության, ինչ որ բան, դրանք տվիչներ են։ Մենք պիտի այդ փաստերը հաշվի նստենք, ու եթե նման լակոտներ պոպուլյարություն են հավաքում, հենց պոպուլյարությունը իրենք հավաքում են իրենց դաշտի, իրենց համախոհներից որոշների հաշվին։ Այդքան բան, ահա որ ոչինչ չկա, ու այնպես էլ չի, որ մարդիկ սենց շատ ինտելեկտուալ խոսակցությունների նյութերի համար իրենց գոտորում են աչքները, արցունք առած սպասում են, ինչ որ ինտելեկտուալ զրույցներ լինի։ Եթե մարդիկ ցանկանան այդպիսի բաներ լսել, համացանցը լիքն է, հեղեղված է։ Չէ, հեղեղված է մի քիչ կներեք, չափազանցեցի, շատ են ինտելեկտուալ թեմաներ, շատ-շատ է համացանցում։ Հայերը լեզով քիչ, անգլերեն, ռուսերեն տարբեր լեզուներով շատ ցանկանան, կնստեն, ասենք, Դեկարտի, չգիտեմ, կարտեզյանստվայի մասին կծանոթանան, Սպինոզայի աստծո մասին կծանոթանան, Սոկրատեսի ապոլոգիան կկարդան կամ կլսեն։ Այնպես որ մի դժգոհեք, նորմալ է։ Նման լակոտներն էլ կարող են գալ, հավաքել անձի բացասական ռեյտինգ, անձի ռեյտինգ։ Դա է մեր կյանքը, դա արտահայտում է, արտացոլում է մեր կյանքը։ Լավ եղեք։